Պարոն Ալեքսանյան, ընդդիմությունը շարունակում է պնդել, որ 26 թվականի հունիսի 7-ի ընտրությունները ոչ լեգիտիմ են, կեղծվել են եւ նաեւ հաշվի առնելով այն հանգամանքը, որ որոշ տեղամասերում հայտարարվեց, որ արդյունքները անվավեր են ճանաչվել, ըստ էության ասում են, որ պետք է նոր ընտրություններ տեղի ունենան, որովհետեւ սրանք ոչ լեգիտիմ էին։ Ընտրությունների կեղծված լինելու մասով ընդդիմությունը մասամբ ճիշտ է, քանի որ իրենք ամեն կերպ փորձել են կեղծել ընտրությունները։ Ակնհայտ է հակակոռուպցիոն կոմիտեի բացահայտումների ծավալից, թե ինչ մասշտաբի ա եղել հանրապետությունում ընտրակաշառքը, թե ինչպես են այդ սրիկաները Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ճակատին փորձել գնապիտակ փակցնել, ու Հայաստանի Հանրապետության քաղաքացին սակայն չի ծախվել։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին այդ ծախու արարածներին ասել է, որ ինքը իր հոգին ու իր քվեն չի վաճառում։ Պարոն Ալեքսանյան, քանի որ իշխանության տարբեր պաշտոնյաներ են նշում, որ այդ ընտրակաշառքները մեծ դեր են ունեցել, ինչու քաղաքացիական պայմանագիրը եւս սահմանադրական դատարան չի դիմում կամ գուցե քննարկում եք դուք եւս դիմեք սահմանադրական դատարան այդ մասով ձեր առարկությունները ներկայացնելու։ Տեսեք, մենք հիմա արդյունքները օրինակ չեղյալ համարելու պահանջով։ Մենք հիմա շատ կարևոր օրենսդրական փոփոխությունների նախաձեռնման փուլում ենք, հիմա այդ քննարկումներն են ընթանում, որ հետագայում արդեն ամեն ինչ շատ ավելի հստակ լինի ընտրակաշառքի մասով, որովհետև առնվազն այն, ինչը ես եմ հասկացել մեր իրավաբանների հետ խորհրդակցությունից, այն ա, որ այս պահի դրությամբ մեր օրենսդրությունը բավականաչափ հստակ չի ու ընտրակաշառատու սրիկաները կարողանում են դեռևս մանևրել օրենքի այսպես բաներում։ Առնվազն ընտրակաշառք բաժանելու մասով շատ լուրջ խստացումներ ենք նախատեսում ու քաղաքական դաշտի մաքրում ենք նախատեսում ընտրակաշառատու սրիկաներից։ Պարոն Ալեքսանյան, հիմա սահմանադրական դատարան ինչու չեք դիմում։ Ընտրակաշառքով են ընտրել։ Առնվազն ԿՀՀ-ի դիմաց երեկվա ընդդիմադիր բոլոր կուսակցությունների հրավիրած հավաքի հանրահավաքի թիվը դա է հուշում, կներեք, դա կես միլիոն ձայն ստացած քաղաքական միավորի հավաք չէր երեկ ԿՀՀ-ի դիմաց։ Առնվազն ակնհայտ է, որ իրանք մարդկանց հետ գործարքի են գնացել, մեկ անգամյա է եղել այդ գործարքը, փողը վերցրել են, ընտրել են, հետագա ցույցերի բանի մասով պայմանավորվածություն չի եղել։ Այսինքն այդքան ձեզնից ոչ ոք ընտրությունները կեղծված Մեզնից շատ մարդ է դժգոհ, բայց այդ ուժերը իրանց ձայների բացարձակ մեծամասնությունը ստացել են ընտրակաշառքի բերումով, որտեվ նույնիսկ մեզ չսիրող, մեզ չընդունող, մեզ մերժող քաղաքացին հասկացել է, որ սրանք ընտրակաշառատու սրիկաներ են եւ սրանց քվե տալ պետք չի։ Պարոն Ալեքսանյան, Ես ում եմ Ես կես միլիոնի մասին չեմ խոսում, ես ասում եմ նրան, ես ասում եմ նրանց մեծամասնությունը ու ես պնդում եմ իմ ասածը։ Պարոն Ալեքսանյան, խորհրդարանը որ ձևավորվում է, ըստ էության Դատարանում է բոլոր գործերը, չեք տենում այդ գործերը։ Ուժեղ Հայաստան կուսակցությունից քանի պատգամավորի թեկնածու է այս պահից փախած քննությունից։ 4։ 4, 4, 4։ Կներեք, բայց հիմա կներեք, խեք ինձ ընդհատում, ինչ եք ինձ ընդհատում։ Ես հասկանում եմ, որ դուք Ուժեղ Հայաստան կուսակցության կողմից ֆինանսավորվող լրատվամիջոց եք ներկայացնում, բայց հարց չեք տալի, թողեք ես ավարտեմ, նոր տվեք այդ հարցը։ Հիմա ասում եմ, Ուժեղ Հայաստան կուսակցությունից 4 պատգամավորի թեկնածու հետախուզման մեջ է, ընտրակաշառքի գործով, փախած է քննությունից, ինչ ա սա նշանակում։ Կարելի է հիմա Հետախուզման մեջ է։ Վերջացրեցի։ Մի րոպե, էլի։ Կներեք, մյուս գործընկեր Բայց մի ժամը հարց ունեք։ Հարյուրավոր մեղադրյալներ կան ընտրակաշառքի գործով, դեռևս մեղադրյալներ, երեք ընդդիմադիր ուժերից, սակայն նրանք ձեզ են մեղադրում ընտրակեղծարարության մեջ, ոչ ժողովրդավար լինելու մեջ, ինչ գնահատական։ Դե էդ է էլ, հենց սրա մասին է խոսքը, որ մեր գործընկերները որոշել են, որ իրանք կարան քաղաքացիների ճակատին գնապիտակ փակցնեն, ասենք մի ուժի գլուխը 5000 էր ասում ԲՀԿ-ի ձայնագրության մեջինը, Ուժեղ Հայաստանը ինչքան էր ասում, ամիսը 100 թե 150։ Ըստ երևույթին ամենաբարձր գնապիտակը իրանցն է, որ գան նոր ազգային ժողով, եթե հանկարծ սխալվեն գան նոր ազգային ժողով, ես կարծում եմ այդ գնապիտակները պետք է հետ վերադառնան իրենց ճակատներին։ Բայց այդ Պարոն Ալեքսանյան, ձայնագրությունները տեսեք, քանի որ մոնտաժված դուք են, նաև Ո՞վ է ասում ասում եք, իրանք են ասում։ Շատ բան են ասում։ Ի՞նչն են մի հատ այդ ձայնագրություններ լսեք, էլի ասում են կոնտեքստից կտրված է։ Մի հատ որ կոնտեքստի մեջ ուզում եք այդ արտահայտությունները դրեք։ Որ կոնտեքստի մեջ է, որ դա ընտրակաշառք չի ու դա օրինական։ Որ կոնտեքստի մեջ է, որ ասում է ոչխարներին առաջ եմ անում, տանեմ ցույցի։ Որ կոնտեքստի մեջ է, որ ասում է գլուխը 5000։ Որ կոնտեքստի մեջ է, որ ասում է մարդը 70 է ստանդարտ գինը, թե մարդը 50։ Որ կոնտեքստի մեջ է, որ այդ ընտրակաշառք չի։ Պարոն Ալեքսանյան, 6 տարի Գագիկ Ծառուկյանին դատում եք ընտրակաշառք տալու համար, վերջում արդարացվեցիք։ Ոնց արդարացվեց։ Ոնց արդարացվեց։ Գագիկ Ծառուկյանի մի վայրկյան չէ, ինչը արդարացվեց։ Մի ասեմ ոնց արդարացվեց, որ մեր քաղաքացիների համար տպավորությունը բան լինի։ Ինչ էր այն իր ընկերության տնօրենի ազգանունը, Առուստամյան։ Առուստամյան Սեդրակը մեղքը իր վրա վերցրեց ամբողջությամբ, դատվեց ընտրակաշառքի գործով եւ Ծառուկյանը արդարացվեց, այտենց արդարացվեց։ Հա, տենց արդարացվեց։ Եթե հիմա ասեք նկատի ունեք, որ ասենք, չգիտեմ, Սամվել Կարապետյանի մեղքը իր վրա վերցնելու է Նարեկ Կարապետյանը ու արդարացվի Սամվել Կարապետյանը, չգիտեմ, տեսնենք։ Պարոն Ալեքսանյան, տեսեք, քանի որ դուք նաև այդ ցույցը հաշվի առնելով եք ասում, թե ինչքան մարդ է Քիչ առաջ գնանք, մեր օպերատորները հուշում են։ ընտրակաշառքի արդյունքում կամ հետևանքով, այդ նշանակում է մոտավորապես առնվազն 500,000 մարդ, եթե այդպես կոպիտ բանով ասենք, երեք ընդդիմադիր ուժերի ընտրակաշառքով է քվեարկել։ Ես ասում նրանց մեծամասնությունը, չեմ ասում բոլորը։ Դե ասում եք, Ակնհայտ է, որ կան մարդիկ, ովքեր ակնհայտ է, թե ինչ մասշտաբի։ Չէ, ցույցը միշտ չի արտացոլում քո բոլոր ընտրողների թիվը, բայց ցույցը հստակ արտացոլում է քո ընդհանուր աջակցության ծավալը Այսինքն առնվազն այնքան են, որ ընտրություններում փոխել են իրավիճակ։ Այդ պնդումը ամեն դեպքում Ընդդիմության մասով գուցե եւ։ Հիմա ես դա եմ հարցնում, ինչու ՔՊ-ն չի քննարկում սահմանադրական դատարանում այս հարցը բարձրացնել։ Դե ես էս նոր ասեցի, որ այս առումով, այս առումով, այս առումով, այս արդյունքների վրա չեն ազդում։ Այս առումով մենք առնվազն տեսնում ենք օրենսդրական լուրջ բացեր ու ինչը եւ տրամաբանական է, քանի որ հաշվի առնելով այն հանգամանքը, որ այս գործող սահմանադրությունը գրվել է հենց այս կլանի ներկայացուցիչների կողմից, որպես Այսինքն բաց ինչ առումով, ինչ եք ուզում անել, որ գործող Օրինակ, օրենսդրությամբ հստակ գրված չի, որ եթե մի ուժը սիստեմատիկ ընտրակաշառք է բաժանում ու բռնվում, ինչ է տեղի ունենում։ Գրված չի հստակ։ Ես կարծում եմ դա պետք է շատ հստակ լինի, սա իմ կարծիքն եմ ասում։ Պետք է շատ հստակ լինի, որ օրինակ, եթե օրինակ սիստեմատիկ բացահայտումներ են լինում ընտրակաշառքի մասով, առնվազն այդ կուսակցությունը այլևս չկարողանա ընտրություններին մասնակցել։ Տոկոսն է վարչական ռեսուրսով, պարոն Ինչ է վարչական ռեսուրսը, մեկնաբանեք, խնդրում։ Դե մեկնաբանեք, դուք եք տալի Պետական ապարատը, որը օգտագործվում է իշխանության Ոնց է օգտագործվում, խնդրում եմ մանրամասները։ Հա, Ով։ վերջին Եթե կներեք, բայց եթե ես ձեզ վստահեցնում եմ, եթե հանրահավաքին ավտոբուսով բերվող մարդ լինի, այդ մարդը 100% վստահությամբ ձեզ ասում եմ, որ նա մեզ չի ընտրի։ Եթե մարդուն ստիպողաբար տանեն հանրահավաքի, այդ մարդը հաստատ չի ընտրի ոչ մեկին։ Պարոն Ալեքսանյան, Կենտրոնական ընտրական հանձնաժողովի որոշումը Կներեք, հետևաբար, եթե ձեր ասած տրամաբանությամբ ելնենք, ապա եթե նման դեպքեր եղել են, խնդրում եմ այդ բոլոր դեպքերով դիմեք ոստիկանություն, բայց եթե նման դեպքեր եղել են, այդ դեպքերը, այո, այդ դեպքերը, այդ դեպքերը Թաթոյանը քանի անգամ Ինչ է, Թաթոյանը քանի անգամ բաներ տարածեց, Ինչ տարածեց։ Ձայնագրություններ։ Կներեք, էլի հազար ներողություն, Թաթոյանը ինչ որ համալսարանից ինչ որ մի դասախոսի կողմից մի հատ ձայնային հաղորդագրություն է տարածել, որը չգիտեմ ինչքանով է լուրջ առհասարակ քննարկել է։ Չէ, կներեք, մի վայրկյան, մի վայրկյան, մի վայրկյան, մի վայրկյան, եթե լիներ վարչական ռեսուրսի տոտալ ինչ որ տենց ձեր ասածի պես կամ այդ, չգիտեմ, եռագլխի պոչի ասածի պես ինչ որ մի բան, հազար ներողություն իհարկե, բայց այդ նույն համալսարանից դասախոսներից մեկը օրինակ Թաթոյանի ցուցակով թեկնածու չէր ելնի։ Այդ ինչի մասին եք խոսում էլի։ Պարոն Ալեքսանյան, Չէ, դրա մասին։ Այդ Մասիսի դեպքը, որ ձեր աջակիցները ծեծել են, մյուս դեպքերը Ում աջակիցներ, ինչից իմացաք, որ մեր աջակիցներն են։ Կհիմնավորեք, որ մեր աջակիցներն են։ Ով էր ասում։ Մի հատ տեսանյութ ցույց տվեք, ով է ասում, որ մեր աջակիցներն են։ Ձեր աջակիցները չեն, բա Ես չգիտեմ ովքեր են, դուք ասում եք մեր աջակիցներն են, ես ինչ իմանամ, մեր աջակիցներն են թե չէ։ Ով է պնդել։ Պարոն Ալեքսանյան, Դե ծեծվողը շատ բան կարա պնդի, հիմա ես ասում եմ այդ մարդկանց մեր հետ կապող ինչ կա առհասարակ։ Պարոն Ալեքսանյան, կներեք, Չգիտեմ ես, ասում եմ, ասեք, դուք պնդում եք անում։ Պարոն Ալեքսանյան, Ռոբերտ Քոչարյանի եւ Գագիկ Ծառուկյանի օդանավակայանում արված կադրերը, որոնք անձնական տվյալներ են պարունակում, ինչպես է հայտնվում, հա, իշխանական կարգերից մեկում, ինչ թույլտվությամբ, ինչ միջոցներով։ Ես չիմանամ, ժողովուրդ ջան, լրատվականները, դրանք լրատվականներ են, հիմա ձեր կայքերում էլ օրը մեջ բան է հայտնվում, ինչ իմանանք որտեղից է հայտնվում։ Ես կապ ունեմ։ Հարգելի գործընկերներ, հիմա ես ընդդիմադիր կայքերը որ սկսեմ թերթել, իմ մոտ տպավորություն կստեղծվի, եթե ես իհարկե չհասկանամ, որ դրա 90%-ը եթե չիմանամ, որ սուտ է, իմ մոտ տպավորություն կստեղծվի, որ այս մարդիկ մարդիկ ԱԽ նիստերից արտահոսք ունեն։ Մեր խմբակցության նիստերից երբ որ ԱԱԾ-ն է այդպիսի տեսակի տրամադրում։ Հարգելի գործընկերներ, կներեք էլ, ես ի՞նչն եք պատմություն սարքել։ Ռոբերտ Քոչարյանը խիստ նեղվել է, որ իր վիդեոները դուրս։ Ռոբերտ Քոչարյանը երկար ժամանակ երազելու է, որպեսզի փախնի Հայաստանի Հանրապետությունից ու չի կարողանալու փախնի Հայաստանի Հանրապետությունից։ Ու ես, լավ, այդ ինչ անձնական կյանք լեցեք, ասում ոնց որ մարդու անկողինն են նկարել, օդանավակայանում մարդու նկար, այդ ինչի մասին է խոսքը։ Ժողովուրդ ջան, օդանավակայանը հանրային տարածք է, հանրային տարածքում ինչ կա, ես չգիտեմ ում տարածքն է։ Հարգելի գործընկերներ, Ռոբերտ Քոչարյանը երազելու է, որ փախնի Հայաստանից ու չի կարենալու։ Եթե Ռոբերտ Քոչարյանը շատ է ուզում ինչ-որ տեղ մտնի, թող գա մտնի այս դահլիճ ու ես խոստանում եմ իր համար անմոռանալի նիստեր կլինեն։ Հարգելի գործընկերներ, Հայաստանի Հանրապետության Երևան մայրաքաղաքում գործող Զվարթնոց միջազգային օդանավակայանը, առնվազն այն տարածքը, որտեղ որ այդ ֆոտոն, վիդեոն արվել է, հանրային տարածք է։ Դա չի կարա համարվի անձնական տվյալ։ Ես չգիտեմ ինչ տեսախցիկով է։ Բա դուք տեսել եք ինչ։ Հարգելի գործընկերներ, ես ձեզ ասում եմ, այդ տարածքը հանրային տարածք է։ Նշանակում է արտառոց ոչինչ չկա։ Դա հանրային տարածք չի, ուզում եք ասեք, դա անձնական կյանք է, ասենք դա Ռոբերտ Քոչարյանի ինչն է, ներքին սենյակն է։ Սահմանապահի թիկունքում գտնվող տեսախցիկով, որը միայն տիրապետում է անվտանգության աշխատակիցը։ Ես չգիտեմ, դա եթե դուք այդպես էքսպերտիզա եք արել, նման պնդում եք անում, դա ձեր գործն է։ Հարգելի քաղաքացի, ես կարծում եմ, որ Ռոբերտ Քոչարյանը շատ ավելի շատ մտահոգվելու բան ունի իր հետագա կյանքի հետ կապված, քան կոնկրետ այդ տեսանյութը։ Հարգելի ժողովուրդ ջան, այդ տարածքում բոլորը նկարվում են, դա փակ տարածք չի, դա անձնական տարածք չի, անձնական կյանք չի։ Հարգելի գործընկերներ, դե այդ նույնն է, ոնց որ հիմա ինձ նկարում եք, ես ասեմ, դուք հիմա իմ անձնական կյանք եք ներխուժել ու արտահոսք եք անում։ Հանրային տարածք է, չէ՞։ Հələ սա հանրային տարածք էլ չի։ Պարոն Ալեքսանյան, լավ, դե մի մանիպուլացրեք։ Նայեք, ես մեկ հարց ունեմ, եթե Խնդրեմ, պարոն Կիրակոս։ Պարոն Ալեքսանյան, ՔՊԱ-ականները Facebook-ում գրում են, որ ինչ-որ նախագիծ է շրջանառվելու, ըստ որի ով Հայաստանից 6 ամսով բացակայել է, այլևս ընտրելու իրավունք չի ունենում։ Մի քիչ։ Դե դուք մանրամասն եք։ Խոսքը ընտրական իրավունքում ռեզիդենտության այդ ցենզը ներմուծելու մասին է, բայց կոնկրետ մանրամասներ այս պահին թույլ տվեք չասել, քանի որ դեռ քննարկումների փուլում է ու տարբեր կարծիքներ կան, բայց առնվազն նման միտք կա, որ ընտրելու իրավունքը քաղաքացու կապել նրա հետ, թե ինչքան ժամանակ է ինքը ապրում Հայաստանում։ Ֆրակցիան է նախաձեռնելու, այո, եթե այո, մեր Ինչքան ժամանակ եք նախատեսում։ Չէ, չեմ կարող ասել, նորից եմ ասում, որովհետև շատ տարբեր կարծիքներ կան այս պահին։ Է, որովհետև ՔՊԱ-ականների գրառումներում շրջան Տարբեր մոտեցումներ կան, կա նաև այլ տարբերակ, բայց մի խոսքով նախաձեռնությունը կյանքի շատ արագ։ Այսինքն այս խորհրդարանը արտահերթով հնարավոր է ընդունի, թե Հնարավոր է, ինչու ոչ։ Եթե ստացվի մինչև այդ գալ կոնսենսուսի թիմի ներսում ու ստանալ այդ բոլորի համար ընդունելի տարբերակը, ապա ինչու ոչ։ Կներեք, վերջին արդյունքը ինչ է, պարոն Ալեքսանյան։ Այսինքն ինչպիսի օրենք եք, հա, ուզում ունենաք, որ Ուզում ենք, որպեսզի ժամանակում Հայաստանում Դե հենց դա է, որ հիմա քննարկման փուլում է ու վերջնական չի։ Չէ, վերջնական ոչ մի տարբերակը չի, այս պահին դեռ քննարկման փուլում է, որպեսզի Հայաստանի Հանրապետությունում մշտապես ապրող քաղաքացիները որոշիչ ձայն ունենան ընտրություններում, որովհետև մենք էս կներեք, որովհետև մենք այս ընտրություններում ականատես եղանք մի բանի, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին գրեթե բռնի ուժով, ստիպողաբար կամ կաշառքի դիմաց ուղարկում էին այլ երկրից Հայաստանի Հանրապետություն ընտրությունների մասնակցելու և ընտրությունների վրա ազդեցություն ունենալու նպատակով։ Քանի օրինակ քաղաքացի է դրսից եկել, ունեք ինչ-որ տվյալներ։ Ես չեմ կարող ասել, չեմ կարող ասել։ Եթե օրինակ մեկը գնացել է ուսման նպատակով արտերկիր և ուսումը կարող է Այդ բոլոր արգումենտները մեր քննարկումների ժամանակ էլ են հնչում ու քննարկման փուլում է այս հարցը, պետք է հասկանալ, էլի, դրա համար շատ ինքը Սահմանադրական մեծամասնության հարցը ինչպես է լուծվելու, քանի որ 3/5-ը դա սահմանադրական մեծամասնություն չէ։ Դե հիշում եք, այնտեղ բան կար, Կալուգացի օլիգարխի եղբոր տղան ասել էր, որ մեզնից 8 պատգամավորի հույս ունեն։ Ինչ ասեմ, տեսնենք։ Տեսնենք, հիմա իրանք բան են, միտք են ասել, ասում եմ, տեսնենք։ Սա ֆիքսենք, որ Պարոն Ալեքսանյան, ֆիքսենք, չէ, ուղղակի ֆիքսենք, որ նրանք նման բան են ասել։ Պարոն Ալեքսանյան, կներեք, թեժ քննարկվեց Քոչարյանի տեսանյութը, բայց նաև անհայտ է, թե ինչի է թույլ չի տրվում, պաշտոնապես չի ասվում, թե նա ինչու չի կարող Հայաստանից դուրս գալ։ Սա ինչպես եք մեկնաբանում, երբ որ իրավապահ որևէ կառույց չի ասում, որ նոր գործ կա եւ քաղաքացու Քոչարյանի այս դեպքում տեղաշարժը սահմանափակվում է։ Սա եւս խնդրահարույց չէ։ Խնդրահարույցն այն է, որ Քոչարյանի տեղաշարժը սահմանափակվում է ամբողջ Հայաստանի Հանրապետության տարածքով։ Իրա տեղաշարժը պետք է սահմանափակվի 3-ը 6-ի վրա բանտախցով։ Բայց դա կամայականություն չի, պարոն Ալեքսանյան, իրավական պետության տեսանկյունից, երբ որ իրավակարգավորումներից դուրս քաղաքական որոշումներով են առաջնորդվում։ Բայց ինչ գիտեք, որ իրավակարգավորումները քրեական գործ կա, որով իրավաբանները ասում են, որ խափանման միջոց դրանցով ընտրված չի։ Դե իրավաբաններին հարցրեք, գուցե նոր գործ կա։ Առնվազն Քոչարյանի կուսակցությունն էլ է, առնվազն Քոչարյանի կուսակցությունն էլ է ընտրակաշառք բաժանել, ես չգիտեմ։ Չեմ չգիտեմ, ասում եմ հարցրեք։ Ես չգիտեմ, պարտավոր չեմ իմանալ, չեմ էլ կարող ֆիզիկապես այդ բոլոր քրեական հանցագործության մեջ մեղադրվողների բոլոր գործերն իմանամ։ Առհասարակ այդ սուպեր համակարգիչ է պետք այդքանը հիշելու համար, որտեղ դրանք հավանաբար Քոչարյանը եւ մյուսները պատասխան կտան, ինչպես էս վերջին 8 տարիներին էին, չէ՞, տալիս։ Չէ, ինձ թվում է շատ ավելի ինտենսիվ։ Պարոն Ալեքսանյան, նկատեցիք, որ ընդդիմադիր այդ ղեկավարները ընտրություններից հետո են գնում, հա, Ծառուկյանը, Նարեկ Կարապետյանը։ Դե դա էլ առհասարակ տեսակի մասին է, էլի խոսքը որպես այդպեսին։ Այսինքն իրանց գնալու խնդիր չեք ունենում մեջ, պարոն Ալեքսանյան։ Ունենում եմ, բայց այդ մարդիկ մինչև ընտրությունները բան էին անում, ասում էին մենք հաղթելու ենք, հաղթելու ենք, բայց բանից պարզվում է այդ իրանց խոսացածից ընտրություններից մի շաբաթ չանցած իրանք արդեն այցեր ունեին պլանավորած, մեկը օրինակ, չգիտեմ, ինչ էր ասում, Եգիպտոս, մեկը Դուբայ, մեկը Ռուսաստան, հա, տենց այդ ինչ հետաքրքիր բան է ստեղծում։ Տեսնում ես այցի մեջ։ Հասարակ վախկոտ փախուստ։ Պարոն Ալեքսանյան, դիտորդական կազմակերպությունները, անկախ դիտորդը ականատեսը ասում են, որ ինչ չեն կարել։ Դուք հաղթել եք։ Դուք համարում եք ձերը հաղթանակ։ Դուք չեք համարում։ Ոչ, 49%, 50+1 չկա։ Հարգելի քաղաքացիներ, եթե որ ասում էր, եթե սահմանադրական մեծամասնություն սիրելի քաղաքացիներ, 726 հազար Հայաստանի Հանրապետության քաղաքացի ասել է իր խոսքը։ Եթե ընտրակաշառքով, Ռուսաստանից բռնի եւ կաշառքով բերված մեր քաղաքացիների այդ բանը հանես, այնտեղ ակնհայտ նրանք չեն կարող ասել, նրանք առհասարակ որևէ բան ասելու իրավունք չունեն, որտեվ նրանք ընտրակաշը չէ, ամեն մեկը մի բան չի, երբեք չհամարձակվեք իմ ու որևէ ընտրակաշառատուի խոսքի մեջ հավասարության նշան դնել այսուհետ, որտեվ նրանք այդ հավասարության նշանը չեն վաստակել։ Նրանք ընտրակաշառատուներ են ու նրանց ճակատին փակցված է լինելու գնապիտակ առաջիկա 5 տարիների ընթացքում։ Իրանց շատ հետաքրքիր ազգային ժողով է սպասում։ Մասնավորապես ազգային ժողովի իրանց հատվածը սուպերմարկետի նման է ալնելու գնապիտակներով։ Ասենք կարելի է ալնելու մոտենալ 5000 դրամ բաժանած ֆրակցիայի պատգամավորին 5000 դրամը տալ ու ինչ ուզենալ ասել երեսին։ 2020 թվականին գնապիտակի հետ կապված 2020 թվականին նույն ընդդիմությունը ձեզ համարում էր դավաճան։ Հիմա ձեր ճակատին էլ կամ գնապիտակն էլ դավաճան։ Համարելով չի, հարգելի քաղաքացի, հարգելի լրագրող, համարելով չի։ Ամեն մարդ շատ բան կարող համարի, կա փաստ, կա փաստ եւ կա փաստ։ Եթե ձեր ուզածն էլ չի, պարոն Ալեքսանյան, որ ձեզ ասեն ղեկավարը հայտարարել էր, որ կան մարդիկ ինքնախոստովանական ցուցմունքներ տված մարդիկ, ես էլ եմ հարց տալիս մի ժամ։ Սակայն ընդդիմությունը պնդում է, որ կեղծ են այդ ձայնագրությունները, դուք տեղեկություն ունեք որևէ ընդդիմությունը էլ չի պնդում էքսպերտիզայի, որ համարի կեղծ։ Չեմ լսել, առնվազն չեմ լսել նման բան, բայց դա կարա քննական գաղտնիքի շրջանակներում լինի, մենք չիմանանք հիմա, բայց խորհուրդ եմ տալիս, թող դիմեն, թող բոլոր ձայնագրությունները վերցնեն ու դիմեն, որտեվ իրանք չեն ասում են կեղծված է, իրանք ասում են կոնտեքստից կտրված է։ Ես ասում եմ, որ կոնտեքստում ուզում եք, լսեք, երբ որ մարդը ասում է գլուխը 5000 դրամ, երբ որ մարդը ասում է միջին ստավկեն մարդու ինչքան է 70-ա, թե 50000, այդ ինչի մասին է խոսքը։ Պարոն Ալեքսանյան, նախորդ հարցի հետ կապված, հա, Շողիկի, ի վերջո ՔՊ-ն կգնա այդ քայլին ՍԴ դիմելու, որ ասում եք այդքան գլուխներով են հաշվել 5000, 10000, արդյոք վիճահարույց համարում եք այս ընտրության արդյունքները գոնե ընդդիմության մասով, թե չէ, եւ կդիմեք սահմանադրական Հարգելի գործընկերներ, ընդդիմության մասով առնվազն գերակնհայտ է ու Հայաստանի Հանրապետության քաղաքացիների բացարձակ մեծամասնությունը գիտի, որ չկա ուղղակի լեգիտիմ ընդդիմություն։ Չեմ կարող ասել, առնվազն ասում եմ, նորից եմ ասում, մեր իրավաբանները ինչ որ տեսնում են, տեսնում են, որ կա իրավական լուրջ բաց ընտրակաշառքների մասով, ու մենք այդ բացը պիտի լրացնենք ու ձեր ասածը նաև լրացուցիչ իրավական հետազոտության կարիք ունի։ Ընտրություններ նշանակելու հիմքեր տեսնում եք։ Չէ, ես չեմ տեսնում։ Առնվազն Առնվազն կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին առնվազն իշխանության ձևավորման մասով իր խոսքը շատ հստակ ասել է։ Մնացածը նոր ընտրությունների եւ մնացածի մասով ես կարծում եմ խոսել լեգիտիմ է ձևավորվել խորհրդարանը։ Իշխանությունը միանշանակ լեգիտիմ է ձևավորվել, ընդդիմությունը միանշանակ ապալեգիտիմ է, որովհետեւ ընդդիմությունը քաղաքացիների ճակատին գնապիտակ է փակցրել։ Վանո Ալեքսանյան, բայց դեպքում եթե ընդդիմության հետ խնդիր եք տեսնում, ինչի քայլեր չեք ձեռնարկում։ Ձեռնարկում ենք, ով ասում չենք ձեռնարկում։ Ինչ եք անում։ Ասում եմ, հիմա նոր օրենսդրական փոփոխություններ ենք ձեռնարկում ու դեռ հարց է։ Դեռ հարց է, թե այդ օրենսդրական փոփոխությունների արդյունքում ինչ կլինի։ Ինչ օրինակ հետադարձ ուժը ինչ կապ ունի, հետադարձ ուժը այլ բան է։ Ազդելու, այսինքն հիմա մի իրավիճակ կա, որը դուք գնահատում եք։ Ես օրինակ չգիտեմ, այդ օրինակ օրենսդրական փոփոխություններից հետո եթե ընտրակաշառքի վճիռները երբ են լինելու, մինչև օրենսդրական փոփոխությունը, թե օրենսդրական փոփոխությունից հետո, սա այլ հարց է, չգիտեմ։ Չեմ կարող ասել, կարծում եմ պետք է նայենք ու սա շատ իրավաբանական տիրույթի հարց է, էլի, ես թույլ տվեք շատ մանրամասների մեջ չմտնեմ։ Իսկ պարոն Ալեքսանյան, դուք ինչպես եք նկատի ունեք, հա։ Հա, ինչու՞ չէ։ Ինչքան րոպե առաջ պետք է ընտրակաշառատու սրիկաների որջերը փակել Հայաստանի Հանրապետությունում։ Պարոն Ալեքսանյան, դիտորդական կազմակերպությունները, անկախ դիտորդը, ականատեսը, Կենտրոնական ընտրական հանձնաժողովի որոշումը իրավական ռումբ են որակում, ապօրինություն, որ թույլ տրվեց, այսինքն այդ վերաքվեարկությունը չեղավ։ Ըստ էության սրա արդյունքում հիմա ՔՊ-ն ունի 3/5։ Ձեզ համար այս պատկերը արդյոք մտահոգիչ չէ, որ մշտապես լինելու է օդում այն հարցը, որ դուք ստացաք 3/5 ԲՀԿ-ին դուրս։ Իրականում այդ հարցը չի լինելու օդում, օդում մշտապես ցավոք սրտի մնալու է այն հարցը, թե ոնց Ուժեղ Հայաստանը, Հայաստան դաշինքը եւ ԲՀԿ-ն հասան մինչեւ արդյունքների ամփոփում ու ինչու նրանք ավելի վաղ նրանց մասնակցությունը չկասեցվեց այդ ընտրակաշառքի հսկայածավալ բաների բերումով։ Ձեր ասածը չեմ կարծում, թե ինչ-որ մեկը հետաքրքիր, ավելի շատ հետաքրքիր է իմ ասած հարցը, որտեվ առհասարակ կներեք, բայց ԲՀԿ-ն չպետք է էլ հասներ արդյունքների ամփոփման փուլի, որ մի հատ էլ ասեր, օ, իմ ձայները սենց մի հաշվեք։ Հենց այդպես նշան։ Պետությունը իրավական պետություն է, եթե կան իրավական կարգավորումներ, ուրեմն թող դրանք գործեին։ Դե հիմա շատ լավ, դե հիմա իրավական կարգավորումներն եք ասում, դե ես ասում իրավական կարգավորումների շրջանակներում ԿՀ-ն կայացրել է իր որոշումը, ինձնից ինչ եք ասում։ Էդ եմ ասում, որ դա դիտորդները ասում են ապօրինի։ Դե ես էլ հիմա նայել ուրիշ բանն եմ ասում, ասում եմ, որ նրանք ի սկզբանե պետքա ապօրինության հետևանքով կամ ինձ մտահոգում է այն փաստը, որ Ուժեղ Հայաստանը, Հայաստան դաշինքը եւ Բարգավաճ Հայաստանը առհասարակ հասել են արդյունքների ամփոփման փուլ, որ մի հատ էլ վերջնահաշվարկ, մի հատ էլ նայենք, մի հատ էլ վերահաշվարկ, մի հատ տենանք քանի տոկոս հավաքեց։